Վարդես հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Ադրբեջանը դեռևս չի արձագանքել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի վերաբերյալ հայկական կողմի վերջին առաջարկներին, այս մասին հայտնել է արտաքին գործերի նախարար Մնացական Սաֆարյանը։ Հիշեցնենք, նոյեմբերի 21-ին հայկական կողմը ադրբեջանական կողմին է փոխանցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի վերաբերյալ իր 6-րդ առաջարկը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը պաշտոնապես դիմել է ռուսական կողմի նախաձեռնելով խորհրդակցություններ երկու երկրների իրավասու գերատեսչությունների միջև զանգվածային հեռահաղորդակցման ոլորտում համագործակցության վերաբերյալ ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ընթացքի շուրջ։ Այդ մասին հայտնել է Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Ավետ Պողոսյանը։ Նրա խոսքով ռուսական կողմն ընդունել է հրավերը եւ դեկտեմբերի կեսերին նախատեսված են խորհրդակցություններ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև զանգվածային հեռահաղորդակցման ոլորտի միջպետական համաձայն Ագրի 4-րդ եւ 5-րդ կետերի խախտումների հարցով համաձայնագրով ձեռք բերված պարտավորությունների իրականացման շուրջ հայկական կողմը պատրաստակամ է հետևողական քայլեր իրականացնել հիշալ համաձայնագրով ստանձնած պարտավորությունների պահպանման, ինչպես նաեւ խախտումների բացառման նպատակով, շեշտել է Ավետ Պողոսյանը։ Մեկ տարուց ավելի է Հայաստանի Հանրապետությունում ուժի մեջ են մտել նոր քրեական եւ քրեական դատավարության օրենսգրքերը, դրանց կիրառության արդյունքում ի հայտ են եկել մի շարք գործնական խնդիրներ, որոնք ընդունելու ժամանակ դեռևս նկատելի չեն եղել։ Եվ այժմ արդարադատության նախարարությունը այդ խնդիրների հիման վրա նոր նախագիծ է մշակել։ Նախագծում սահմանված նոր փոփոխությունները այսօր ազգային ժողովում պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ներկայացրել է արդարադատության նախարարի տեղակալ Արամ Մկրչյանը։ Քրեական դատավարության օրենսգրքի 13-րդ հոդվածում բացակայում էր քրեական վարույթը կարճելու հիմքերը եւ կիրառողները ներկայումս անալոգիայի հիման վրա են իրականացնում այդ գործողությունը, այսինքն քրեական հետապնդումը դադարեցվում էր, բայց քրեական վարույթը կարճելու կոնկրետ կարգավոր մարկա չէր եւ անալոգիա կիրառելով քրեական վարույթը կարճ մեծ ծայս փոփոխության արդյունքում այդ խնդիրը վերացվում է եւ շտկվում է իրավիճակը։ Հաջորդ կարևոր փոփոխությունը, որ ուզում եմ ներկայացնել քրեական դատավարությունում, դա նոր հատուկ վարույթի նախատեսումն է, համաձայնությամբ տուգանք նշանակելու վարույթը։ Սա ամբողջական նոր հատուկ վարույթ է ոչ մեծ ծանրության հանցանքների համար, երբ նախաքննության փուլում, եթե քրեական հետապնդման ենթարկվող անձը փաստաբանի ներկայությամբ ընդունելով իր մեղքը համաձայնում է իր նկատմամբ կիրառել համաձայնության տուգանք նշանակելու հատուկ վարույթ եւ նշված հանգամանքին չի դեմ չի լինում նաեւ քրեական գործով դատավարական ղեկավարում իրականացնող դատախազը, ապա այս հանգամանքը արձանագրվում է քրեական գործով, այն ուղարկում է դատարան, դատարանը քննելով մեղադրյալի կամքը իր նկատմամբ համաձայնության տուգանք նշանակելու վարույթ կիրառելու համար եւ ստուգելով դրանք բացառող հանգամանքների բացակայությունը երրորդ ժամկետում արձանագրային նացնում է այս հատուկ վարույթը եւ մեղադրյալի նկատմամբ նշանակում է տուգանք, ընդ որում հոդվածի նախատեսված տուգանքի նվազագույն չափով։ Այս փոփոխությունը կարևոր է այն առումով, որ ոչ մեծ ծանրության նշված հանցանքները, որոնց քանակը այս վարույթների առումով, քանակային առումով շատ մեծ են այսօր մեր նախաքննական մարմիններում, դատաքննության փուլում ռեսուրսներ չեն ծախսվի, արձանագրային դատաքննություն կիրականացվի, միանգամից կնշանակվի տուգանք եւ կբեռնաթափվեն ինչպես դատարանները, այնպես էլ նախաքննական մարմինները։ Ձեզ դուք նշում եք, որ փաստաբանի ներկայությամբ անձը իր համաձայնությունը տալիս է, որ ոչ մեծ ծանրության հանցագործությունների դեպքում կիրառվի տուգանքը։ Բայց նաեւ ռեցիդիվի կանոններում փոփոխությունների միջոցով դուք լրացնում եք, որ եթե անձը երկրորդ անգամ կատարում է ոչ թե նույն իրավախախտումը, այլ որևէ այլ առերևույթ հանցանք պարունակող արարք, ապա նրա նկատմամբ միանշանակ պետք է ազատազրկում կիրառվի։ Արդյոք այստեղ չեք տեսնում խնդրահարույց այն հարցը, որ այն ամենայնիվ խատարվում է ըստեղության արարքի համար համաչափ պատասխանատվության ինստիտուտը։ Նախ նշեմ, որ դա վերաբերելի է նախաքննության փուլից, երբ անցնում է դատաքննության փուլ եւ դատաքննության փուլը լինի արձանագրային, նպատակը դա է, որպեսզի լինի արձանագրային եւ հստակ կարճ ժամկետներում ավարտվի դատաքննության փուլը։ Այո,
voș mes sanruțian meci megader vo anză, pasta banii nercațian pe fetali să ir hamazainuțiune. Ai nuete procesă mecan cam e văstugmană întar fum păscoc data fazi comiți, Per cine nu pe căreacan valuiti Newterov, stugume, hamazainuțiam tugan neșanachelu valuit chirarelu. Kirarumă bațaro hangamacnerii arcaiuțiună, e pâneacanabar neman hangamacnerii arcaiuțian de cum. Hăscoc data fază incă dem carta hai fi ai faruiti chirarmană, e viete nu nisc ai filtrumele, da, i hai cega, apa e rot filtre, dar ten data ca în stugumne, e data vori cohmiți ai filtre nu pe sansne lițeto, chirarvume apa șa irea canați fume amazaniți am tugan neșana chelu varuite, un șana fume pati și tugan chizevă, vând volum, sancția în nevaza cu în pagi de cum. Inci verea berume vor arțioc sa ha ca suțan me cimătni ani de cum, iar panză ca hanța gorțiune de rețitivi de cum, pan minasean car ca volumnele hăstac tali se în bața rohanga mancnere, azi ca amazaniți am tugan că neșana chelu varuiti bața rohanga mancnere, e va inter bolul azi de pierna հատեսված են, որպիսի օրենս գրքի որևէ կարգավորման կամ որևէ հոդվացի հետ խնդիր չառաջացնի, այդ դեպքում նաև ձեր նշած դեպքում. Թանկարժեք մետաղների և քարերի պահուստի երկու տեսակ կա, պետական և ազգային գործադիրի առաջարկով ֆինանսների նախարարությունը դադարելու է պետական պահուստի կառավարմամբ զբաղվել և այդ գործառույթը փոխանցվելու է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը, վերջինս հետագայում պետք է մշակի համապատասխան գույքը գնահատելու, հաշվառելու և օտարելու կարգերը։ Ազգային պահուստի կառավարումն էլ առաջարկվում է վերապահել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը։ Նախագիծն ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի արտահերտ նիստում ներկայացրել է ֆինանսների փոխնախարարն ու պատասխանել նաև հարցերի. Ինչ նաև միջազգային պրակտիկա կա այս ձեր փոփոխության, որովհետև իրականում, որքանով ինձ հայտնի, թանկարժեք մետաղները հատկապես պետական պահուստներում կառավարվում է ֆինանսական բլոկի կողմից, ինչու, որովհետև դրանք բարձր լիկվիդային ակտիվներ են և արտարժութով պահուստների հետ համադրաբար են կառավարվում։ Հակառակ պարագայում, եթե վերցնենք այդ ձեր ասած տրամաբանությամբ, պետական գույքը թող կառավարի պետական գույքի կառավարման լիազոր մարմինը, արտարժութն էլ է գույք մեծ հաշվով և արտարժութի կառավարումը, բայց մասնագիտացված ձևով է իրականացում, ոչ թե ընդհանուր, և վերջապես, այսինքն այդ պետական գույքի կառավարման լիազոր մարմին փոխանցելով ակնհայտորեն այդ մասով մենք ռիսկեր ենք ունենալու։ Միջազգային փորձը միանշանակ պատասխան չի տալի այս հարցին, բայց շատ կարևոր է տարանջատել ֆինանսական ակտիվի կառավարումը նյութական ակտիվի կառավարումից։ Իսկ դուք օրինակ վերցրեք արտաժութի կառավարման օրինակը, արտաժութը գույք չի ըստեղության, այլ ֆինանսական ակտիվ է և դա ֆինանսական ակտիվի կառավարում է, եթե այդպես նայենք։ Հիմա աշխարհը ինչ է ասում։ Կան մոդելներ ֆինանսների նախարարությունների, որոնք, օրինակ, զարգացած աշխարհում շատ են երկրները, որոնք որ ասում են, որ ֆինանսական և նյութական ակտիվները պետք է կառավարվեն ֆինանսների նախարարության կողմից, բայց բազմաթիվ են երկրները, որոնք բաժանում են անում։ Եվ մեր հանրապետությունում ըստեղության այդպիսի մոդել է ընտրվել, որ նյութական ակտիվները կառավարվելու են պետական գույքի կառավարման կոմիտեի կողմից, մենք ֆինանսական ակտիվներով ենք զբաղվում ու ավելի նշեմ, իհարկե կան օրինակ հետխորհրդային բազմաթիվ երկրներ, որոնք որ նախընտրել են շարունակել այդ նախկինից եկած պրակտիկան ու օրինակ այդ գանձարանների հետ կապված ֆունկցիան որոշ չափով պահել ֆինանսների նախարարություններում, բայց մենք նախընտրում ենք, որ եթե խոսում ենք պետք է հստակ տարանջատենք, այսինքն նյութական ակտիվ ու ֆինանսական ակտիվի կառավարումը, եթե նույն տեղում լինի, որտեղ նմանատիպ են գործառույթները։ Եվ հետևաբար ֆինանսական ակտիվի կառավարողները պետք է նույն տեղում արդյունավետ կառավարեն ֆինանսական ակտիվները, նյութական ակտիվի կառավարողները մի տեղում արդյունավետ կառավարեն նույն ակտիվները, այլապես ունենում ենք գործառույթների կրկնություն ու այդ ձևով անարդյունավետ են կառավարում են ակտիվները, որոնք որ կան պետության տնօրինության ներքո։ Այս մոտեցումն է ընտրվել, այսինքն միավորել այդ ակտիվների կառավարման տրամաբանությունը։ Հիմա ինչ վերաբերում է դժվարություններին, որ ասում եք, իրականում երկար տարիներ
հանձարանում որպես այդպեսին էական մուտքեր չեն եղել, այսինքն դրանք նախկինից պահպանված թանկարժեք մետաղներ ու քարեր են, ավելին ասեմ, օրինակ եթե խոսում ենք պետական պահոստի մասին, այդտեղ ընդամենը 1.5 միլիարդ դրամի մետաղների ու քարերի մասին է, որոնք որ փոխանցվելու են պետական գույքի կառավարման կոմիտեին, իրենք էլ իրենց նորմալ ընթացակարգերով պարզապես ապահովելու են դրանց վաճառքը։ Երևանի քաղաքապետարանը բացի նրանից, որ շինհրապարակներում կառուցապատողների համար սահմանել է հատուկ չափորոշիչներ, այժմ էլ հնարավորություն ունի հատուկ սարքերի միջոցով հենց շինհրապարակում ստուգել օդի որակն ու հնարավոր աղտոտվածության չափը։ Գործակարգավարական նիստին ներկայացվել են վերահսկողական մի շարք գործառույթների վերաբերյալ մանրամասներ։ Քաղաքապետի Գրանավինյանը տվել է նոր հանձնարարականներ։ Երևի թե բնապահպանության վարչությունը ինձ ավելի շատ կասի, կամ պարոն Մարդասյանը, սարքավորումների հետ կապված օդի որակի մենք արդեն իսկ հստակ մեր պահանջները ներկայացրել ենք կառուցապատողներին, խնդրեմ պարոն Մարդասյան։ Այո, մենք գրություններով, պարոն քաղաքապետ, արդեն ծանոցում ենք կառուցապատողներին, և այսօր ամբողջական տեսքով կվերջացնենք աշխատանքները։ Շատ բարի, կարծում եմ սա ամենակարևոր մեր իրականացվող ծրագրերից մեկն է, որով որ մենք փաստացի հնարավորություն ենք ստեղծում մեզ համար տեղում, հենց տեղից ստանալով տեղեկատվություն հատուկ սարքերի միջոցով հասկանալ ինչ աղտոտվածության է օդը շինարարական այդ օբյեկտների շրջակայքում և դրանով իսկ իրականացնել մեր վերահսկողական աշխատանքները։ Սահմանել հսկողություն մայրաքաղաքի տարածքում ապօրինի շինությունների, մանսարդների, շինարարական աշխատանքների, բացօթյա առևտրի, ապօրինի գովազդի կանխարգելման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների նկատմամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ հաշպետու ժամանակահատվածում արձանագրվել են սեփական և համայնքային հողատարածներում ապօրինի շինությունների կառուցման և հողազավթումների թվով 85 դեպք, որից քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից թվով 16 դեպք, հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից 49, վարչական շրջանների կողմից 20 դեպք։ Ապօրինի շինությունների քանդման և հողազավթումների վերացման ապամոտոժման դեպքերը կազմում են 37, որից 24 իրականացվել է քաղաքապետի աշխատակազմի, 13-ը վարչական շրջանների կողմից։ Տեղեկացնեմ նաև, որ առևտրի և ծառայությունների վարչության և վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմների կողմից արձանագրվել է, որ սահմանված տեղերում կամ օրենսդրությամբ սահմանված պահանջների խախմամբ առևտուր իրականացնելու կամ ծառայություն մատուցելու շուրջ 131 դեպք։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում արտաքին զարգացման և գովազդի վարչության, ինչպես նաև վարչական շրջանների կողմից ապամոնտաժվել է 1550 անօրինական գովազդ կամ գովազդային նյութ պարունակող միջոցներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այս արդեն լավ ցուցանիշ է։ Ներկայացնել տեղեկատվություն Ծարավ Աղբյուրի փողոցում իրականացվող շինարարական աշխատանքների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ մատնանշված շինարարական աշխատանքները վերաբերում են Երևանի Բուսաբանական այգում կատարող շինարարական աշխատանքների, հատկապես կառուցվող այգու կյանքի պուրակի շինարարական աշխատանքներին։ Ուսումնասիրության արդյունքում պարզ է դարձել, որ հաղթող կազմակերպությունը շինհրապարակը կազմակերպել է նախագծին համապատասխան և բնակիչները կարող են երթևեկել ողջ շինհրապարակով բացառապես մայթով և անվտանգ։ Շատ լավ, այսինքն մայթ կա այնտեղ։ Նաև ցանկանում ներկայացնել զննության արդյունքում նկարները, պարոն Ավինյան։ Այսինքն ոչ շատ լայն, բայց մայթ պահպանված։ Այո։ Կզեկուցել Երևանյան լճի ափամերձ տարածքի բարեկարգման աշխատանքների ավարտի մասին։ Պարոն քաղաքապետ, էլեկտրակայունությունը միացված է, անցկացված է, այսօր միացումը կկատարվի, պոմպի փորձարկումը կիրականացնենք ու արդեն կհանձնենք կանաչապատման հողակին։ Պարոն Բեգոյան, դուք ինչ ունեք այնտեղ անելու, չնայած պարոն Բեգոյան այստեղ չի երևի։ Լավ, հաջորդ շաբաթ կլսենք պարոն Բեգոյանին։ Այսքանը մեր հաջորդ հանդիպումը ժամը 18-ին է առայժմ։